компании «Ташир». Все грани бизнеса. Մարզային Ֆորտունա հեռուստաընկերության եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք բոլորակի հիմնական թողարկումը, ես Սարգիս Գոքորյանն եմ բարև ձեզ։ Եվ այսպես Արևաշող համայնքի միջնակարգ դպրոցի մեծ թվով հաշակերտներ Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից յուրաքանչյուրը կստանան 50,000 դրամ, սա միակ ուրախալի լուրը չէ։ Արևաշողից պատմում է Անահիտ Կարապետյանը։ Մարզկենտրոն Վանաձորից 20 կիլոմետր հեռավորության վրա Սպիտակ քաղաքից 1 կիլոմետր հյուսիսարևմուտք տեղակայված Արևաշող համայնքն է։ Արևաշողի նախակրթարան հաճախում է 41-ան։ Այստեղ ավագ խումբն է։ Նոր ուսումնական տարում այս սաները կտեղափոխվեն արդեն հիմնական դպրոց, բայց մինչ այդ նրանց պայմաններին ծանոթանանք։ Երեխաները չեն գնում, մինչև ժամի 1-ն է։ Ճաշան են գնում մի անգամ ու վերջ։ 2773 բնակչություն ունեցող համայնքի 1996 թվականին կառուցված միջնակարգ դպրոցում այսօր սովորում է 287 աշակերտ։ Դպրոցի տնօրենի խոսքերով դպրոցի հիմնական խնդիրն այն է, որ հիմնանորոգման կարիք կա։ Տարիների ընթացքում շենքը միայն մասնակի է վերանորոգվել։ Դպրոցում ձմեռային սեզոնին, այսպես ասած, դասամատյանից դուրս է ֆիզկուլտուրա առարկան։ Գեղեցիկ դպրոց են կառուցել, բայց գուցե նախագծում չի եղել, մեզ անհրաժեշտ է մարզասրահ։ Երեխաները ծմեռային այդ ընթացքում դժվարանում են ֆիզկուլտուրայի դասերը չափանիշներին չի բավարարում։ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ Արևաշողի հիմնական դպրոցի առաջին մասնաշենքի վերանորոգման համար հատկացվել են միջոցներ։ Մայիսից կսկսվեն աշխատանքները։ Աշխատանքների իրականացման համար հատկացվել է 30 միլիոն դրամ։ Պետական բյուջեից բարբերաբար մեր 115 երեք համայնքներին կատարվում են հրատապ ծրագրերի համար ներդրումներ և Արևաշող անմասն չի մնում։ Այս տարի մենք անպայման Արևաշողի դպրոցում վերանորոգման աշխատանքներ ենք իրականացնելու։ Առաջին փուլը կավարտվի մինչև տարեվերջ, երկրորդ փուլը միգուցե 2015 թվականին կսկսի։ Արևաշողում է նաև այս դպրոցի շրջանավարտ Հայաստանի Հանրապետության փոխոստիկանապետ Անու Բախամբարյանը։ Ոստիկանության համակարգում բարեփոխումների ծրագրի շրջանակներում ոստիկանը դպրոցում դասը վարում է ոստիկանը թեմայով բաց դասը։ Արևաշողի միջնակարգ դպրոցում դասը վարում է փոխոստիկանապետը։ Հանդիպման ընթացքում հարցեր ուղղեցին ոչ միայն Անու Բախամբարյանին, Լոռու Մարզպետին և Գուգարաս թեմի առաջնորդին ևս հարցեր ուղղեցին աշակերտները։ Հարցերը շատ բազմանութ են և կասեմ, որ շատ գրագետ հարցեր են, տեղին հարցեր են։ Ինչ շատ հիացել է, երբ որ բնապահպանության ոլորտից, տեղանի քանով մարմինների ոլորտից, ասենք իրավական համակարգի ոլորտից հարցեր կային, հարցերին պատասխան եւ մարզպետը եւ հոգեվոր սրբազանը եւ ես, գիտեք ինչ ասեմ, շատ իրոք դասերակված իգրագետ աշակերտներ, ես ուրախ եմ իրենց համար։ Ոստիկանություն հասարակության կապը հենց պետք է մեր կրթօջախներից սկսեն, եւ սա ոչ միայն դասը վարում է ոստիկանը, ուղղակի ինքնանպատակ դասաժանգ է, սա իր մեջ շատ կարևոր իմաստ ունի, և ես վստահ եմ, որ նմանատիպ հանդիպումները նոր լիցքեր, դրական նոր լիցքեր անպայման կհաղորդեն։ Բաց դասի ավարտին Անու Բախամբարյանը խնդրեց ոտքի կանգնեն բացարձակ երազանցիկները։ Նրանք 27-ն էին Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից յուրաքանչյուրին հատկացվելու է 50,000 դրամ։ Փոխոստիկանապետը դպրոցին նվիրեց համակարգիչներ և տպագրիչ սարք։ Հանդիպման ավարտին հյուրերն աշակերտներին կրկին անգամ հորդորեցին սիրել համայնքն ու վստահել ոստիկանին։ Անահիտ Կարապետյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ, Արևաշող։ Անձրևները չեն դադարում եղանակային այս պայմանները բնականաբար անհետևանք չեն կարող մնալ։ Վանաձորում 1000-ից ավելի բազմաբնական շենքերից 300-ից ավելին ունեն տանիքի վերանորոգման խնդիր։ Ինչ իրավիճակում են հայտնվել բազմաբնակարաններում բնակվողները, պարզել է Գոհար Մովսիսյանը։ Ռիտա Բաբայանը Վանաձորի Գրիգոր Լուսավորիչ 13-աշենքում է բնակվում, որտեղ հատկապես անձրևների ժամանակ բնակիչները չեն զգում տանիքի առկայությունը։ Տուժում են ոչ միայն վերին հարկի, այլև ցածր հարկերի բնակիչները։ Անձրևների գալու ժամանակ բոլորս էլ անհանգիստ ենք, տեսնում ենք, որ արդեն թափմա բնակարաններ։ Բոլոր բնակիչներն էլ ուժել են, անմիջապես 4-րդ հարկնա, մինչև ներքև համարի առաջ հարկն է գնում այդ ջուրը։
տարիների պատմություն ունեցող խնդրին տեղյակեն համատիրությունում եւ ոչ միայն քաղաքապետարանի համատիրությունների եւ կոմունալ տնտեսությունների բաժնի հետ ուսումնասիրությունների արդյունքում պարզվել է, որ մասնակի վերանորոգման հարցը չի լուծվի։ Անհրաժեշտ է տանիքի ամբողջական վերանորոգում, ինչն էլ անհնար է համատիրության միջոցներով։ Շենքերի տանիքների առումով ընդհանրապես Վանաձոր քաղաքում ոչ միայն մեր շատ վատ վիճակ է, որովհետև բոլոր շենքերը արդեն 30-40 տարվա շենքեր են, ունեն խնդիրներ։ Մասնակի վերանորոգումներ կատարում ենք հնարավորության չափով, ուղղակի խնդիրը մասնակի վերանորոգումով չենք կարողանում ամբողջը լրիվ վերացնել, որովհետև ընդեր մեծ աշխատանքներ է պետք։ Համատիրության գանձած 10 դրամներով 40 մետրի համար հնարավոր չէ խնդիրները լրիվ միջևերջ կատարել։ 2013 թվականին վերանորոգվել են համատիրության կազմում ընդգրկված 36 շենքից 2-ը։ Այս տարի կվերանորոգվի ևս 1 շենքի տանիք։ Այս տարի հլա մի շենք է ընդամենը ծրագրի մեջ, ով արդեն պայմանավորվել են բնակիչների հետ, տեսնենք մի 10% ներդրումը բնակիչները պատրաստում են տան, մնացած 90% հարթ տանիք է, մի պատես շենք է, ծևեցվեցը։ Ծոնցորդ եղնում այդ շենքի տանիք հարցարդ։ Ստացվում է, որ Գրիգոր Լուսավորիչ 13-աշենքի տանիքի խնդրին լուծում տալ չի կարող համատիրությունը։ Կառավարության կողմից իրականացվող ծրագրում էլ այն ընդգրկված չէ, իսկ բնակիչները շարունակում են բողոքել։ Երբ որ արդեն անձրևները սկսում է, կարելի ասել արդեն տան մեջ այդ անձրևները, այ երբ որ բարձրանակ տանիք փոքր լճակ այնտեղ։ Եթե Գրիգոր Լուսավորիչ 13-աշենքի բնակիչների խնդիրը ծրագրում ընդգրկվելն է, ապա ծրագրում ընդգրկված այլ շենքերի համար ևս խնդիր կա, կապված սեփականատերերից գանձվող 10%-ի հետ։ Խնդիրը ինձ թվում է ոչ թե այդ գումարների այդ ծրագրերի մեջ, այլ այդ 10% այդ հասկացողության մեջ, որ սեփականատերը շատ դժվարությամբ է տալիս։ Օրինակ բերեմ, շենքի հիմնանորոգումը տանիքի ընդհանրին կազմում է 10 միլիոն դրամ, դրա 10%-ը 1 միլիոնը պետք է սեփականատերերը հավաքեն, իսկ ինչու չեն հավաքում, որովհետև նախ կան փակ դռներ մեծ թվով, արտագաղթած ուրեմն բնակիչներ, որոնք որ չեն ապրում, չեն բնակվում, և խնդիրը արդեն առաջանում այդ գումարները հավաքելու։ Եղել են շենքեր, որոնք որ ծրագրից դուրս են եկել հենց այդ պատճառով, որ 10%-ը չի հավաքվել, այդ շենքը էլ չի մասնակցել այդ ծրագրին, տվել են ծրագիրը մի այլ թաղամասի, մի այլ շենքի արդեն։ Նշված երկու խնդիրներին բախվել են նաև ցալկուտ համատիրությունում, այստեղ էլ են փորձում լուծումներ գտնել, իսկ խնդիրներ էլ կան, որ համատիրությունը չի կարող լուծել, ոչ միայն փող չունի, այլև նույնիսկ իրավասություն։ Շենքերի բակերի սոսկալի վիճակը, քանի որ շենքերի բակերը դարոժնիկ, ինչպես ես հայտնի, ինչպես գիտենք, քաղաքում 24 ժամ ջուր ունենալու համար, դա շատ հաճելի բան է, իհարկե վաղուց երազել են 24 ժամ ջուր ունենք, կոնկրետ ցարկուտ թաղամասում 24 ժամ ջուր ունենք, շնորհակալ ենք, իհարկե այդ կազմակերպիչներից, այդ ովքեր այդ գործին նեցու կանգնեցին, շատ շնորհակալ ենք դրանցից, բայց դրանց կողքին կա մեծ մինուսներ, այսինքն այդ ջրագծեր, որոնք միացրեցին, խոտաններ շատ կար, ինչպես ասեմ, վինտիլները, այսպես ասեմ, որպեսզի բնակչությունը ավելի լավ հասկանա, նախկին վինտիլները, որոնք անվորակ են, կամ ասենք նոր դրածները, որոնք իրեն չէին արդարացնում, սկսվեց ջրեր հավաքվել 70 շենքում, 68 շենքում, 58 շենքում ջրեր հավաքվեցին, նորից ահազանգ, իրենք կրկնակի աշխատանքներ, այդ բոլորը մի կողմ դրված, թե ինչ է կատարվում բակերում, սոսկալի վիճակ է, քանդած մոսկովյան 68, Մոսկովյան 60, 58, 56 շենքերը 2 տարի առաջ քաղաքապետը իր քաղաքապետարանի միջոցներով ասֆալտապատեցին այդ բակերը, և ինչպիսի ասֆալտ, չեմ կարող ասել, որ ժողովրդը դուրս եկավ, և բարձյուրները, և ասֆալտը, բակի ժողովրդը ինչ գոհանակություն հայտնեցին քաղաքապետից, քաղաքի իշխանություններից, որ այսպես կամաց-կամաց շարունակելի պետք է լիներ, գալու էր մինչև 56-ով վերջացավ, 54, 52, 02, և այլ, բայց այդ դարոժնիկ հասկացողությունը, այդ դարոժնիկ հիմնարկությունը այնպես ավերեց։ Բակերում ունենք ծառեր, որ համատիրությունը իրավունք չունի
ծառը էտել, ծառ էտելու։ Մենք այդպես հնարավորություն չունենք, ոչ միայն չունենք, իրավունք էլ չունենք։ Ծառեր ունենք, որոնք արդեն որթնել են։ Բնակիչը մտածում, բնակիչը բողոքում է, որ այդ որթնած ծառերը որթ արդեն տուն է լցվում։ Հնար չկան։ Բազմիցս դիմել եմ, գրավոր գրել եմ քաղաքապետան, բազմիցս դիմել եմ համապատասխան բաժիններ, եւ ոչ մի ընթացք չկա։ Ես խնդրում եմ նաեւ այդ հարցի վրա ուշադրություն դարձնել։ Համատիրության նախագահի խոսքով մեծ թվով փակդերների եւ բնակիչների անվճարունակության պատճառով դժվարությամբ է հավաքագրվում 10%-ը, բայց շենքեր էլ կան, որտեղ բնակիչները հավաքագրել են անհրաժեշտ գումարը եւ սպասում են աշխատանքների կատարմանը։ Գրիգոր Լուսավորիչ 29 շենքը եւ Մոսկովյան 60 շենքը, որտեղ Մոսկովյան 60 շենքից արդեն 1 տարի վերին հարկի բնակիչները, 4-5-7 հարկի բնակիչները հավաքել են այդ 10%-ը։ Համատիրությունները կոչված են լուծելու բազմաբնակարան շենքերի հետ կապված խնդիրները, բայց այնպիսիք, ինչպիսիք տանիքների հիմնանորոգումն է, անհնար է իրականացնել միայն համատիրության միջոցով, ասում են համատիրության նախագահները։ Մնացած խնդիրներին հնարավորինս արագ լուծում տալու համար վերջիններս հորդորում են պարտաճանաչ գտնվել վարձավճարներ կատարելու հարցում, հավելելով, որ այս հարցում ավելի պարտաճանաչ են թոշակառուները, քան աշխատող եւ հաճախ նաեւ պաշտոնական դիրք զբաղեցնողները։ Գար Մովսիսյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը Լոռու մարզում ֆուտբոլային կրքեր են Հայաստանի ֆուտզալի առաջնության շրջանակներում Վանաձորի Թալգրիկ թիմը Հրազդանի Համանուն թիմի հետ խաղում ջախջախի չաշվով հաղթանակ է տոնել 18 գնդակ ուղարկելով Հրազդանի դարպասայի պատասխան հրազդանցիները ընդամենը 1 անգամ են հաջողության հասել նշենք նաև որ Թալգրիկը բավականին հաջող է հանդես գալիս այս առաջնությունում եւ 11 միավորով առաջ է ընդամենը 3 միավոր վաստակելու դեպքում Վանաձորի թիմը կդառնա չեմպիոն վաղը եւս սպասվում է խաղ Վանաձորի մարզապալ Ատում կհանդիպեն Թալգրիգն ու Գյումրին մուտքն ազատ է, ցանկացողները կարող են ներկա գտնվել։ Իսկ ահա Լոռու մարզ կենտրոնում մեկնարկել է ֆուտբոլի մրցաշար և խաղարկվում է Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի։ Գավաթը հավանդական դարձած այս մրցաշարին կարող են մասնակցել բոլոր նրանք, ովքեր ցանկացություն ունեն ու տարիքը 18 և բարձրեի դեպ այս շաբաթ բացարձակ առաջատարի դիրքում է եղել Լոռու մարզպետարանի թիմը 3 անընդմեջ հաղթանակով։ Մրցաշարի մասին առավել հանգամանալից տեսանյութեր տեղ կգտնեն մարզպետարանի ժամ հաղորդաշարի առաջիկա թողարկումներում։ Կարճատև դադարից հետո հերթը եղանակին է, կանխատեսումները կներկայացնի Էռնե Անտոնյանը, իսկ ես այսքանով ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։ Գնեք ցածր գնով էլեկտրատեխնիկա և համակարգիչ լյուքս մասնագիտացված խանութից։ Խնայեք ձեր ժամանակը լյուքս մասնագիտացված խանութը, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լուսատու Լամպերի և ջահերի մասնագիտացված խանութ-սրահ։ Այստեղ դուք կգտնեք գիպսակարտոնե առաստաղների համար նախատեսված լամպեր, լուսարձակներ, ինչպես նաև էկոնոմ լամպեր, որոնք ծախսում են քիչ էլեկտրաէներգիա և երկարադիմացկուն են, ապահովելով նույն չափի լուսավորվածություն։ Լուսատու Բարև ձեզ, նախքան եղանակին անդրադառնալը հիշեցնեմ, որ եղանակի տեսության աջակիցներն են Lux Computers, ինչպես նաև Լուսատու մասնագիտացված խանութ ծրահը։ Այժմ ներկայացնեմ կանխատեսումները այս գիշեր հյուսիսային շրջաններում սպասվում է անձրև եւ ամպրոպ։ Հարավային կեսում կդիտվի առանձնահատուկ տեղումների եղանակ։ Ապրիլի 26-ին կդիտվի արագ փոփոխվող եղանակ, կեսօրից հետո ամենուրեք սպասվում է անձրև եւ ամպրոպ։ Երեկոյան առատ հնարավոր է կարկուտ եւ քամուշ գնացում մինչեւ 23 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը նաապես չի փոխվի։ Լոռու մարզում սպասվում է գիշերը 9, ցերեկը 18 աստիճանտակություն։ Լոռու մարզի քաղաքներից Տաշիրում սպասվում է գիշերը 7, ցերեկը 16 աստիճանտակություն։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 9, ցերեկը 17 աստիճանտակություն։ Սպիտակում կդիտվի գիշերը 5, ցերեկը 14 աստիճանտակություն։ Ստեփանավարում կլինի գիշերը 7 աստիճան, ցերեկը 16 աստիճանտակություն։ Իսկ մարզկենտրոն Վանաձորում սպասվում է գիշերը 9, ցերեկը 19 աստիճանտակություն։ Երևանում ապրիլի 26-ին օրվա երկրորդ կեսին սպասվում է անձրև, հնարավոր է ամպրոպ և քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ, մայրաքաղաքում կդիտվի մինչև 25 աստիճան տաքություն, անկախ եղանակային կանխատեսումներից, շփտացեք հաճախ, ցտեսություն։